Բարի օր իմ շատ սիրելի հետևորդներին։ Այսօր ձեզ եմ ներկայացնում շատ շքեղ եւ շատ համեղ խմորեղենի բաղադրատոմս։ Պատրաստելու ենք կիևյան տորտ իր իսկ ճիշտ բաղադրատոմսով։ Մի փոքր աշխատատար է, անպայման մնացեք մինչև վերջ, որպեսզի տեսնեք այդ նրբությունները, որ ձեր մոտ էլ ստացվի։ Իսկ հիմա տեսեք ինչ ընտիր արդյունք է ստացվում։ Բնականաբար չեմ կարող համը փոխանցել ցավոք սրտի, բայց անպայման համոզված եմ, որ կփորձեք եւ կհամոզվեք, թե ինչքան համեղ խմորեղեն է։ Փխրուն բեզեյով, նուրբ շերտերով եւ շատ համեղ կրեմով։ Այնպես որ մնացեք մինչև վերջ, մինչ ձեզ ցույց եմ տալիս իմ խմորեղենի շքեղությունը, եթե բաժանորդագրված չեք, կխնդրեի բաժանորդագրվեիք, գրեիք մեկնաբանություններ, եթե դժվար չի, նաև կիսվել բաղադրատոմսով ընկերների հետ, որպեսզի բոլորով էլ կարողանան պատրաստել, քանի որ արդեն շատ շուտ, մի քանի 2-3 շաբաթից նոր տարին է, բոլորս էլ պատրաստվում ենք եւ ուզում ենք, որ ավելի համեղ բաղադրատոմսեր պատրաստենք։ Եվ հիմա ինչից եմ սկզբից սկսում, քանի որ բեզեն պետքա լավ երկար եփի, մոտավորապես 3 ժամ, դրա համար սկսում եմ բեզեից, բեզեն կպատրաստեմ, երբ որ արդեն պատրաստվելու լինի, նոր կսկսեմ շերտերը։ Հիմա ինչ եմ անում։ Հարիչի ամանը բեզե պատրաստելու այսպես կարևոր գաղտնիքներից, որ ամանը պետքա շատ մաքուր լինի, յուղ չպարունակի, որպեսզի բեզեն փրփրի եւ բարձրանա։ Եվ իհարկե դեղնուցի հատիկներ չլինեն սպիտակուցի մեջ։ Հիմա առանձնացնում եմ սպիտակուցն ու դեղնուցը, դեղնուցը արդեն առանձնացնում եմ այնտեղ, որտեղ պետքա շերտերը պատրաստեմ, սպիտակուցը հարիչով հարելու եմ։ Ուշադիր ենք լինում, որպեսզի սպիտակուցի մեջ ոչ մի ավել բան չլինի, եթե ինչ-որ մի կտորներ կամ դեղնուցի մի փոքր հատված գնա, բեզեն չի բարձրանա։ Դրա համար շատ ուշադիր ենք լինում կոտրելուց։ Եթե վստահ չեք ձեր վրա, ավելի լավ է առանձին ամանների մեջ անեք, նոր լցնեք ամանի մեջ, որտեղ որ հարելու եք։ Շատ տարբեր գործիքներ կան, հիմա վաճառում են դեղնուցը ու սպիտակուցը առանձնացնելու համար, ավելի հեշտ եւ հաստատ չեք վնասի, եթե այսպես չեք կարողանա առանձնացնել։ Ձվերը հանել եմ սառնարանից, այսպիսի մի գաղտնիք ասեմ, սպիտակուցը էլ ավելի լավ է հարվում, փրփրում մեծանում ծավալով, երբ որ սպիտակուցները սառն են, դրա համար նախորոք չեմ հանել ձվերը սառնարանից, հիմա նոր պատրաստելուց հանում եմ, որպեսզի սպիտակուցը սառն լինի։ Այսպես։ Սպիտակուցի վրա ավելացնում եմ այսպես մի պտղուն ծաղ, դեռ կարելի ասել սա շատ է, կեսն եմ ավելացնում, դա մեզ ինչ կտա, սպիտակուցը ավելի արագ կսկսի փրփրել եւ բարձրանալ։ Շատ քիչ ենք անում, որպեսզի աղյություն չլինի։ Ես մեծ հարիչով եմ հարելու, բայց սովորական հարիչով նույնպես կարող եք հարել եւ նույն արդյունքը ստանալ։ Սպիտակուցները հարվել են, ինքը շատ պինդ փրփուր է ստացվել, հիմա սկսում եմ ավելացնել շաքարավազը, շաքարավազը քիչ-քիչ եմ ավելացնում եւ հարում եմ նույնպես։
իմ բեզեն պատրաստ է։ Ջեռոցը միացրել եմ 170 աստիճանի տակ, պետք է տենք 170 աստիճանի տակ։ Արդեն միացրած է։ Տակ ներքև վերևն եմ միացրել եւ կոնվեկցիայով եմ միացրել, այդպես ավելի շուտ կչորանա բեզեն, բայց եթե չունեք կոնվեկցիայի ռեժիմ, կարող եք ուղղակի վերև ներքևով թխել։ Սա բեզեն դեռ։ Շատ ինքը պինդ բեզե է ստացվում։ Այսպիսի բեզե է մեծ հարկավոր։ Քանի որ խմորեղենի երեսին տեսակ ձևավորված բեզերիկներով չունեի խոհարարական պարկ, վերցրեցի վակուումի ուպակովկայից, նասատկան դրել եմ և դրանով էլ հիմա կլցոնեմ նույնպես այդ փոքրիկ բեզերիկները ստանալու համար, իսկ մի շերտը ամբողջովին բեզե է լինելու։ Հիմա բեզերիկների համար վերցնեմ և մնացածը հավասարապես տարածեմ յուղաթղթի վրա։ Ճիշտ է, հարմար չի ես վակուումի պակետիկներով։ Ինչքան ինձ հարկավոր էր, վերցրեցի ձևավորելու համար բեզերիկները։ Հիմա այս ամբողջ բեզեն տարածում եմ թավայի մեջ, յուղաթղթի վրա և ուղարկում եմ եփվելու։ Ուղարկում եմ ջեռոց։ Հիմա նաև փոքրիկ բեզերիկներն եմ ձևավորում։ Տեսնեմ ինչքանով կստացվի այսպես պարկ առանց պարկ, բայց դե ուրիշ տարբերակ չկա, պետք է ստացվի։ Արդեն բեզեն համայրա եփվելով է, հասել է ժամանակը պատրաստեմ խմորը։ Հարում ենք դեղնուցները, շատ հեշտ է, այսպես հարիչով կարող եք անել, միքսեր հարկավոր չի, ձեռքով հունցել հարկավոր չի, ուղղակի հարիչով այսպես հիմա կխառնենք բոլոր բաղադրիչները եւ խմորը պատրաստ կլինի։ Դեղնուցը եւ 1 հավկիթ եմ ավելացնում, 8 դեղնուցը, 8 ձվի սպիտակուցները բնականաբար պատրաստեցինք բեզե եւ դեղնուցները հիմա պատրաստում ենք խմոր եւ ավելացնում եմ եւս 1 ձու։ Հիմա միանգամից վրանք ավելացնեմ շաքարավազը։ Տեսնում եք, ես դեղնուցների վրան չէի փակել, ինքը մի փոքր չորացրել, վերևի մասը եղև էր կապել, բայց դե ոչինչ, դա չի խանգարի, հիմա կլուծվի խմորի մեջ, բայց ավելի լավ կլինի, որպեսզի դեղնուցները այդպես բաց չթողնեք սենյակային ջերմաստիճանի, այլ փակեք, որպեսզի չչորանա վերևի մասը։ Հիմա ավելացրեցի շաքարավազը, նույնպես կխառնեմ, հարկավոր է մեզ թթվասեր, սոդա, կարակ եւ ալյուր։ Ավելացնում եմ նաեւ սենյակային ջերմաստիճանում հալած կարակ, բայց կարող եք սովորական հալեցնել, նոր ավելացնել, այդպես ավելի հեշտ կլուծվի խմորին, բայց դե սա այսպես նույնպես հարմար է։ Այստեղ ամենահեշտը պատրաստվում է խմորը։ Թթվասերի վրա հիմա կավելացնեմ
սոդան, կխառնեմ, թթվասերը չի փրփրում, չսպասեք, որպեսզի պետքա փրփրա, մեծանա ծավալներով, ուղղակի խառնեք եւ լցրեք խմորի վրա։ Հիմա նույնպես կխառնեմ, որպեսզի ներծծվի բոլոր բաղադրիչները եւ կավելացնեմ ալյուրն ու վանիլինը եւ վերջ խմորը արդեն պատրաստ կլինի։ Տեսեք, այսպիսի խտության խմոր ենք ստանում, ինքը ջրիկ է, բայց շատ ջրիկ չի։ Թթվասերից մի փոքր պինդ մասա ենք ստանում։ Հիմա բարակ շերտով կտարածեմ, սա 2 շերտ պետք է անենք, դրա համար այսպես աչքաչափով շերտերը կբաժանեք, որպեսզի 2 հավասար շերտեր ստացվեն։ Եվ հիմա գդալի օգնությամբ կքսեմ յուղաթղթի վրա ու կուղարկեմ ջեռոց։ Ջեռոցը արդեն բարձրացրել եմ, արել եմ 200 աստիճանի տակ, որպեսզի շերտերը արագ պատրաստվեն։ Բնականաբար բեզեները պատրաստում էի սկզբից 170-ի, հետո իջացրեցի 150-ի տակ, հետո հիմա բարձրացրել եմ, որպեսզի շերտերը եփեմ։ Շերտերը եւ բեզեները արդեն պատրաստ են, ժամանակն է եկել պատրաստել կրեմ։ Կրեմը պատրաստում եմ սենյակային ջերմաստիճանում հալած կարակ եւ եփած խտացրած կաթ։ Հիմա կարակը կհարեմ եւ կսկսեմ ավելացրել եփած խտացրած կաթը եւ կրեմը նույնպես պատրաստ է։ Մնում է հավաքել խմորեղենը եւ սպասել մինչեւ որ մի փոքր ներծծվի։ Բեզեները տեսեք իրենք շատ թեթև, արդեն ամբողջովին ներսից չորացած է, հենց այդպես պետքա լինի բեզեն, եթե ներսի հատվածում թաց մնա, ինքը հանելուց հետո նստելու է։ Մեծ բեզեն նույնպես ինքը ամբողջովին չորացել է։ Կրեմն էլ արդեն պատրաստվեց, հիմա ժամանակն է խմորեղենը հավաքել։ Հիմա կրեմ եմ քսում շերտի վրա, մանրացած ընկույզ, հիմա նույնպես կմանրացնեմ բլենդերի օգնությամբ, կրեմի վրա եմ լցնում, կարող եք կրեմի հետ խառնել, այդպես էլ է համեղ, 2 տարբերակով էլ համեղ է, հիմա ես այդպես կլցնեմ շերտի վրա, կրեմի վրա։ Տարածում եմ այսպես շերտի վրա, բայց քանի որ բնական ընկույզի վրա բեզեն չի պահելու, բեզեի վրա մի բարակ շերտով կրեմ եմ քսում, որպեսզի կպնի իրար։ Դրա համար ավելի լավ կլինի կրեմի հետ խառնեք ընկույզը, նոր քսեք շերտերի վրա, որպեսզի այդպիսի խնդրի առաջ չկանգնեք, բայց եթե այսպես ինպես եք արել, բեզեի վրա հիմա մի փոքր շերտ կրեմ կքսեմ, նոր կշրջեմ շերտի վրա։ Հիմա շատ զգուշությամբ, որպեսզի բեզեն չփշրվի, բնականաբար ինքը շատ չոր է եւ տեղափոխում եմ շերտի վրա։ Թավաս փոխեցի, որովհետեւ շատ փոքր էր, բեզեն չէր տեղավորվում, որպեսզի ամբողջովին նստեր շերտի վրա, թավան փոխեցի, հիմա մեծ թավայի վրա եմ արդեն դրել, բեզեի վրա քսել եմ կրեմ, հիմա դնում եմ երկրորդ շերտը։ Այստեղ մոռացել եմ ասեմ, որ մոռացել եմ ավելացնեմ մանրած ընկույզը, բայց հիմա արդեն ուշ է դրեցի շերտը, նոր հիշեցի, որ մանրացրած ընկույզ պետքա ցանեի, հիմա վրայի շերտում, վրայի հատվածում կանեմ, բայց դա անպայման հիշեք, որպեսզի չմոռանաք ինպես։
Այսպես մի լավ սեղմում եմ, որպեսզի շերտերն ու բեզեն հավասարվեն իրար, կպնեն իրար։ Եթե հիմա այսպես չսեղմենք, ապա խմորեղենը հետո քանդվելու է։ Բայց այնպես չենք սեղմում, որ բեզեն ամբողջովին փշրվի խմորեղենի ներսում։ Մեզ պետք է որ ամբողջական բեզեն մնա, որպեսզի կտրելուց հետո այդ գեղեցիկ շերտը մնա։ Հիմա վերջին շերտն եմ քսում կրեմի եւ կձևավորեմ բեզեիկներով ու վերջ։ Խմորեղենը պատրաստ է, մնում է սպասել, որպեսզի այդ համերը ամբողջովին խառնվեն։ Դե ինչ եկել է այն պահը, որ պետքա ձեզ կտրեմ ներկայացնեմ, ճիշտ է, երկար չեմ սպասել, արագ կտրում եմ, բայց դուք այդպես չանեք, թողեք անպայման թող այսպես ներծծվի, որպեսզի կտրելուց չփշրվի, բայց ես այդքան ժամանակ չունեմ, հիմա որպեսզի ձեզ ցույց տամ, պետքա արագ կտրեմ։ Դե ինչ սիրելիներս, այսօր այսքանը, հուսով եմ հավանեցիք բաղադրատոմսը, կպատրաստեք, կկիսվեք մեկնաբանություններով եւ նաեւ կկիսվեք ու կտարածեք ընկերներին, որպեսզի բոլորով կարողանան պատրաստել այս շքեղ ու համեղ բաղադրատոմսը։ Հաջողություն, մինչ նոր հետաքրքիր եւ համեղ հանդիպումներ։